բան եմ պատմելու, վատանաս։ Սումկես եմ հանգիստ դասավորում, դուռը բացեցի, դուրս եկա, ջոկեմ պակյամ սումկեմ։ Ուսին կայնացա դեմս դռան։ Սպասում էր։ Այն որ աշկերից սենց այն որ կայծեր ա, որ սենց թռնում ա։ Տարիներ շարունակ սպասել եմ, երբ եմ Հայաստանի չեմպիոն դառնալու, որ ինձ հավաքականի ֆորմա տան։ XL ֆորմա են տվել, ես է 46-48 կիլո։ Բան ես էլի, էսպրեսո մակիատո։ Տարել եմ Պորտնոյի մոտ։ Իրեք հատ կարակ առանձնացնեք։ Ոչ մի հատ լրատվական Հայաստանում չի խոսում դրա մասին։ Ինչի՞։ Հայաստանի չեմպիոն դառա ու զգացի, որ սենց փոխվավ կյանքս։ Էլիտան ա բոքսի Հայաստանի, չէ՞, բայց 80%-ը ձեռնոց չի ունեցել, բինդ չի ունեցել։ Մենակ ուզում էինք Հայաստանի չեմպիոն դառնայինք առաջինը, որ թազա սպորտիվկա տային։ Հապրս։ Հայաստան, Արմենիա գրած հետևը թազա սպորտիվկա տային։